Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Ամենավատ տարբերակն իրար հետ փախնելն է, էլի թող միասին լինեն փոխադարձ համաձայնության գալով, ճիշտ ըմբռնումով՝ Հենրի, Բետի, Նոյ, Անգելինա՝ մի սեղանի շուրջ։ Անիմաստ ժամանակի վատնում է, գրել են հեռուստադիտողները։ Միակ ճիշտ բանը, որ Հենրին ու Անգելը արեցին՝ գնացեք հեռու բոլորից, երջանիկ ապրեք, բա ե՞րբ ա վերջանալու հեռուստասերիալը։ Անգելինա ու Հենրի, ձեր միասին լինելու շանսերն ավելի կորցրիք ձեր կատարած ճակատագրական քայլով։ Ինչու՞ են մեր հեռուստասերիալներում աշխատանք ունեցող, կայացած, համեստ տղաներին երկրորդ պլան մղում, իսկ գլխավոր հերոսը հարուստի զավակ է, ով չի աշխատում ու անում է էն, ինչ մտքին փչում է։ Հիմա որ Էլիզան ու Նոյը ձեզ ձեր տեղը ցույց տան, լավ կանեն, անշնորհք Հենրիի մասին էլ անիմաստ է խոսել, խաբեբա, անշնորհակալ տականքի մեկը, հոր երկրորդ կտորը։ Համակարծի՞ք եք, եթե ոչ՝ գրեք ձեր կարծիքը։